Հարգորը որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Առաջի նյութը Հովանեսի ավետարանն է, որ պետք է կարդանք 22-ի 38։ 6-րդ գլուխ 22-ից 38։ Հետևյալ օրը ժողովուրդը, որ ծովի այն կողմում էր և տեսել էր, որ ուրիշ նավ չկար այնտեղ, բացի մեկից, որի մեջ նրա աշակերտներն էին մտել, իսկ Հիսուսը իր աշակերտների հետ նավ չէր մտել, այլ միայն նրա աշակերտներն էին գնացել, սակայն Տիբերիայից ուրիշ նավակներ եկան այն տեղի մոտ, ուր հաց էին կերել տիրոջ գոհություն մատուցելուց հետո, երբ ժողովուրդը տեսավ, որ Հիսուսն այնտեղ չէ, և ոչ էլ նրա աշակերտները, իրենք էլ նավերը մտան և եկան Կապեռնայում Հիսուսին փնտրելու։ Շատ կարևոր նյութ ենք այսօր, նյութի մասին ենք այսօր խորհրդակցելու, ոնց որ անցած անգամ խոսեցինք խաչի նյութը և ասեցինք, որ խաչը և խաչի մասին մտորումները քրիստոնյայի կենտրոնական մտորումները և այս հարցը Քրիստոսի չարչարանքները, խաչելությունը, հարությունը ամենակենտրոնական դիրքն են գրավում, ուրեմն քրիստոնեության մեջ, մեր Աստծո ուրեմն փրկության մեջ, փրկագործության մեջ, այսօր էլ պետք է կարդանք մի հատված, որը նորից կենտրոնական տեղ է գրավում, բայց արդեն մեր վերաբերմունքը այդ փրկագործությանը։ Հիմա տեսեք, կարդացինք, որ հրաշք էր կատարվել, Հիսուսը մարդկանց կերակրել էր, հացերը բազմացրել էր, կերակրել էր եւ այլն, եւ ժողովուրդը փնտրում էին իրեն, եւ գրածա, որ ժողովուրդը շատ էր փնտրում իրեն, տեսել էր, որ մի նավակ կա, եւ Հիսուսը նավակի մեջ չի, եւ իրենք նավակներ էին բերել, ընկել էին Հիսուսի հետևից, ահա, այս հատվածը, որ կարդացինք, ասում է, եւ եկան Կապեռնայում Հիսուսին փնտրելու, ի՞նչ լավա, չէ, ժողովուրդը Հիսուսին էր փնտրում, եւ մենք տեսնում ենք, որ ժողովուրդը Աստծուն է փնտրում, այն օրից ի վեր, երբ որ Ադամը մեղք գործեց և մեղքը Աստծուն մարդուց բաժանեց, մարդը Աստծուն է փնտրում, այդ բաժանումը ուզմա լրացնի, Աստծուն է փնտրում և փնտրում է, և ահա ժողովուրդը Հիսուսին էր փնտրում, և երբ եկան ծովի մյուս կողմում, նրան գտան և ասացին, «Ռաբի, երբ եկար այստեղ»։ Հիսուսը պատասխանեց նրանց և ասաց, «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, դուքից փնտրում եք ոչ թե դրա համար, որ հրաշքներ տեսակ, այլ որ հացից կերակ և կշտացակ։ Աշխատեցեք ոչ թե կորստական կերակրի համար, հապա այն կերակրի, որ կմնա հավիտենական կյանքի համար, որը մարդու որդին պիտի տա ձեզ, որովհետև Հայր Աստվածը նրա վրա իր կնիքը դրեց»։ Այն ժամանակ նրան ասացին, «Ինչ անենք, որ Աստծո գործերը գործենք»։ Հիսուսը, ինչպես ճշմարիտ Աստված, գիտի բոլորի սրտերը, իրեն փնտրողների սրտերն էլ գիտի, և գիտի ինչի համար են իրեն փնտրում, այսինքն շարժ առիթը որն է, լավ է, որ մարդիկ Հիսուսին փնտրում են, և մենք կարող ենք տեսնել, որ մարդիկ Հիսուսին փնտրում են, ասենք լավ է, փառք Աստծո, բայց Հիսուսը այդ փնտրողներին ասում է, ես գիտեմ, թե դուք ինչի համար էիք փնտրում, դուք փնտրում էիք, որովհետև հացից կերակ և կշտացակ, այսինքն մարդիկ ուզում էին, Հիսուսին փնտրում էին, Աստծուն փնտրում էին, որպեսզի այս ժամանակավոր իրենց կյանքի մեջ սոված չմնան, կուշտ մնան, այսինքն մարմնավոր սովորական բան էին փնտրում, ոչ թե աստվածային մի բան, ասում ոչ թե որ հրաշքներ տեսակ, այսինքն ոչ թե Աստծո զորությունը տեսակ, ուզում եք Աստծուն դրա համար պաշտել, երկրպագել, Աստծուն փնտրել, այլ ընդամենը հացից կերակ և կշտացակ, Հիսուսը գիտեր մարդկանց սրտերը, և այս հանդիմանությունը կարծես թե տեղ գտավ, կարծես թե, որովհետև ժողովուրդը հարցնում է, ասում է, ինչ անենք, որ Աստծո գործերը գործենք, ինչ անենք, որ Աստծո գործերը գործենք, որովհետև Հիսուսը պատվեր էր տվել նրանց, ասելով, որ դուք գնացեք և աշխատեք ոչ թե կորստական կերակուրի, այլ հավիտենական կերակուրի համար, և սա է Աստծո գործը, որ մարդիկ մտածեն հավիտենական բաների մասին։ Եկեղեցու սրբերի կյանքերը կարդալուց, սրբերի գրքերը կարդալուց, տեսնում ենք, որ իրոք այս մեր հայրերը, մեր մեծ եղբայրները և քույրերը, որ ապրել են այս երկրի վրա, իրոք իրենց ամբողջ միտքը երկնային, այսպես աստվածային կերակուրի վրա է աշխատել, իրենք այս ժամանակավոր կյանքը տեսել են զուտ Աստծուն նվեր, որպեսզի մտնեն հավիտենական կյանք,
Եվ այս ժամանակավորի վրա կենտրոնացել են ճիշտ այնքան, ինչքան որ Աստված է ուզում, որ կենտրոնանանք։ Ինչպես Նահապետ Հակոբը, երբ որ գնում էր, փախնում էր իր Եսավ եղբոր ձեռքից, եւ գնում էր եւ անապատի մեջ Աստծո հետ ուխտ արեց, եւ այդ ուխտը այսպիսին էր, հիմա բառերը կոնկրետ կարող է բառարար չհիշեմ, բայց միտքը սա էր, Աստուն ասում էր, եթե դու ինձ կերակուր տաս եւ հագուստ տաս, ես քեզ կպաշտեմ եւ այլն, իմ տունը քեզ կպաշտի։ Մոտավորապես ասում էր, ես կհետևեմ քեզ, բայց ինչ էր խնդրում Աստուծ, այն ինչ որ անհրաժեշտ է այս կյանքում կյանքի համար, սնունդ եւ հագուստ։ Չէ, չէր ասում ինձ պալատներ, տուր հարստություն, տուր կանայք երեխաներ, տուր, չնայած Աստված դա էլ տվեց, Աստված միշտ ավելին է տալիս, քան թե մենք ուզում ենք, բայց Հակոբ ուզեց ճիշտ են, ինչ որ իրան պետք էր այս կյանքի համար, ի՞նչ համար արդյունք պետք կյանքի համար, սնունդ եւ առողջություն, հագուստ, որ չմրսենք, չհիվանդանանք եւ այլն, մեր մեծությունը ծածկենք եւ այլն։ Նույն բանը Պողոս առաքյալը գրում է Տիմոթեոսին, ասում է, սնունդ եւ հագուստ ունենալով բավարարվենք, այսինքն ով մեզանից այսօր սնունդ եւ հագուստ չունի, կարծես թե բոլորս ունենք, բայց ինչպես Լևոն եղբայրը քիչ առաջ ասեց, մենք չենք բավարարում, մենք անդադ ավելին ենք ուզում, ավելին ենք ուզում, որտեղ մարդը փնտրում է Աստծուն եւ մտածում է այդ ավել ունենալով իր այդ փնտրտուքը պետք է հանդարտվի, բայց այդպես չի։ Ահա Հիսուսը հանդիմանեց եւ նրանք կարծես թե հանդիմանությունը լսեցին, ասում են, ի՞նչ անենք, որ Աստծո գործերը գործենք։ Ինչ լավ հարց է, չէ՞։ Հիսուսն էլ պատասխանեց նրանց եւ ասաց. «Սա է Աստծո գործը, որ հավատաք նրան, ում նա ուղարկեց»։ Սա է Աստծո գործը, որ հավատաք նրան, ում նա։ Ինչ է նշանակում հավատալ նրան։ Հավատալ նախ նշանակում էր հավատալ, որ Հիսուսը Աստվածամարմնով հայտնված եւ հավատալ իր խոսքերին, իր պատվիրան, իր ասասներին, իր պատվիրաններին։ Երեք խոսում էինք հավատամքի մասին, եթե ուշադիր եք եղել, հավատամքը ամեն իրակ, երբ որ մենք կարդում ենք եկեղեցում, արտասանում ենք կամ երգում ենք ավելի շուտ, բանը, հավատամքի առաջի մասը, որ հայրաստանը վերաբերում, շատ կարճ է, չէ՞, հավատանք իմի Աստված, իհարն ամենակալ, արարիչն երկրի եւ երկրի երևելից եւ աներևույթ։ Հետո սկսվում է մի հատ շատ երկար հատված Հիսուսի մասին, չէ՞, հավատանք եւ իր Տեր Հիսուս Քրիստոս, Որդի Աստծո, Ձնդալ Աստծո Հորեն Միածին, այսինքն Նայությունը, Աստված Աստծո, Լույսի Լույսը եւ այլն, այսպես շառնակումա, շառնակումա, շառնակա, ոչ միայն գալուստը, երկրորդ դատաստանը եւ այլն, շատ երկար մի հատ հատված, հետո մի շոփ շատ փոքր հատված Սուրբ Հոգու մասին եւ շատ փոքր հատված եկեղեցում, մի եկեղեցու միասնականության մասին։ Ինչի՞։ Որովհետեւ բոլոր մարդիկ հավատում են Աստծուն, բայց միայն Հիսուսի հավատն է, Հիսուսի մարդկանց վերաբերմունքը Հիսուսին, ինչպես ենք մենք Հիսուսին հավատում, սա է ցույց տալիս մեր ճշմարիտ հավատացյալ լինելը կամ կեղծ հավատացյալ լինելը։ Դրա համար Հիսուսի մասը շատ կարևոր է հավատամքի մեջ, եւ Հիսուսի վրա են բոլորը կայթակղվում։ Ոմանք ասում են, լավ մարդ է, լավ փիլիսոփայա, լավ ուսուցիչ, ուսուցիչներից մեկն է, Բուդաներ էր լավը, Հիսուսն էր լավը, բան եւ այլն, այսպես կամ ինչպես Հռոմի ժամանակ, Հռոմի ուրեմն կայսրության ժամանակ, երբ որ քրիստոնյաները սկսում էին տարածել ավետարանը, հռոմեացիք ասում էին, ի՞նչ աղեղ, բերեք ձեր Հիսուսին էլ դնենք մեր աստվածների շարքում, իրան էլ կպաշտենք, մեր աստվածներին էլ կպաշտենք, ի՞նչ աղեղ, որ կայսրին էլ պաշտեք, Հիսուսին էլ պաշտեք, ո՞վ է ձեր ձեռները բռնել, ո՞վ է ձեր ոտերը կապել։ Բայց քրիստոնյաները ասում էին, չէ, չի կարա ճշմարիտ քրիստոնյան համ Հիսուսին պաշտի, համ ուրիշ աստծո պաշտի, չի կարա համ Հիսուսի համար աշխատի, համ ուրիշ բանի համար աշխատի։ Դրա համար Հիսուսի վերաբերմունքը, այսինքն մարդը հավատացելը ոնց է վերաբերվում Հիսուսին, սա է ցույց տալի նրա ճշմարիտ հավատը, արդյոք ճշմարիտ է թե չէ։ Փարիսեցիները ճշմարիտ հավատ ունեին, ճշմարիտ աստծուն էին պաշտում, ճշմարիտ հավատ ունեին, երբ որ Հիսուսը եկավ, կատաղում էին, փրփրում էին, երբ որ Հիսուսը խոսում էր, ինչի համար, որտեվ Հիսուսը այդ ոնց որ լակմուսի թուղթն էր, ցույց էր տալի մարդկանց սրտերը, ցույց իր վերաբերմունքը, այսինքն մարդկանց վերաբերմունքը Հիսուսին, ցույց էր տալի, թե դրանց հավատը ինչպիսին է։ Եվ Փարիսեցիները, Սադուկեցիները, մնացած բոլորը, որոնք Աստծո ժողովուրդ էին կոչվում, ինչ արեցին, Աստծուն ատեցին, Աստծուն խաչեցին, Աստծուն սպանեցին, համագործակցեցին հեթանոս հռոմեացիների հետ, որպեսզի ազատագրվեն Հիսուսից։ Եվ ցույց տվեց, որ այդ հավատը կեղծավորություն էր, ոչ թե հավատ։ Հանկարծ մենք էլ նույն կեղծավոր վիճակների մեջ չհայտնվենք։ Ահա Հիսուսը ասում է, որ սա է Աստծո գործը, որ հավատակ նրան, ում նա ուղարկեց։ Եվ նրանք ասացին նրան, իսկ դու ի՞նչ նշան ես ցույց տալիս, որ տեսնենք ու հավատանք, տեսնենք ու հավատանք քեզ, ի՞նչ ես դու գործում։
Տեսեք, կարծես թե հանդիմանությունը ընդունել էին, ուզեցին իմանան ոնց հավատան Աստծուն, ոնց Աստծո գործերը կատարեն, բայց երբ որ Հիսուսը ասեց, կենտրոնական հավատի կենտրոնական նյութը ինքն էր, Հիսուսն էր, նրան պիտի հավատային, նրա ասածներին պիտի հավատային, անմիջապես հակառակվում են. Ինչ ես ցույց տալի, որ ատանաշներ բանորին չի եկ եկե, այդ նշանը չէիք տեսել, հրաշքը չէիք տեսել, որ եկել էիք Հիսուսի հետևից. Բայց այստեղ ավելի խոր հարց է տալիս, էլի նույն բան են ասում, ասում են, եթե ուզում ես, որ մենք քեզ հավատանք, այդ նշանները արա մեր համար, այդ նշան են ուզում, էլի հարց էին ուզում, կարճ ասած. Տեսեք, որտեղ շարունակությունը հաստատում այն խոսքերը, մեր հայրերը անապատում մանանակ երան, ձեք ինչ են ասում մարդիկ Հիսուսին, մեր հայրերը անապատում մանանակ երան, ինչպես գրված է, թե երկնքից հաստ տվես նրանց ուտելու, ասում են հաստ ուր մեզ ուտելու, էլի մեր ուզածը քեզնից էս աղբեր, ինչ ես դու մեզ ասում, մեզ հաստ ուր ուտելու, փող տուր մեզ, այսօրվա խոսքերով ասած, դիրք տուր մեզ, մեզ պետք չի քո բարոյական ճառերը, քո հավատը եւ այլն, մեզ ենքանով այդ հետաքրքրում, ինչքանով որ մենք կարող ենք ինչ-որ նյութական օգուտ ունենալ քեզանից, ահա Տեր Աստվածը մեր հայրերին անապատում մանանայ ատվե, կարծես իրանց հայրերին էլ անպատվեին, ասեին, որ հավատացել են, որտեղ մանանա են կերել անապատում, ոչ թե տեսել են Մովսեսի ձեռքով գործած հրաշքները եւ այլն, այս էր կարևորը, գլխավորը իրանց ուրեմն բանի մեջ, եւ մինչեւ այսօր ձեզ ասեմ, որ հրեական կրոնը շատ-շատ նյութապաշտական է, ճիշտ է, ճշմարիտ տարեր կա, ես չեմ ուզում քննադատեմ, ամեն դեպքում Աստծո ժողովուրդն են, բայց շատ նյութապաշտական են իրանք, շատ մարմնական են, դրա համար ամբողջ փողը աշխարհի իրանց ձեռն է, ամբողջ բանը իրանց ձեռն է, այդ նյութի վրա իրանք շատ-շատ կենտրոնացած են, ցավոք սրտի։ Հիսուսն էլ նրանց ասաց, ճշմարիտ եմ ասում ձեզ, Մովսեսը չտվեց ձեզ այն հացը երկնքից, այլ իմ հայրն է ձեզ տալիս ճշմարիտ հացը երկնքից, որովհետև Աստծո հացը նա է, որ երկնքից է իջնում և կյանք է տալիս աշխարին։ Նրանք էլ ասացին նրան, Տեր, ամեն ժամ տուր մեզ այդ հացը։ Հիսուսը նրանց ասեց, ես եմ կենաց հացը կամ կյանքի հացը, ով որ ինձ գա, երբեք չպտի քաղցի, և ով որ ինձ հավատա, երբեք չպտի ծարավի, բայց ես ձեզ ասացի, թե ինձ տեսակ էլ ու չեք հավատում, բոլորը, ում հայրն է ինձ տալիս, ինձ պիտի գան, և ով որ ինձ գա, ես նրան երբեք դուրս պիտի չհանեմ, որովհետև ես երկնքից իջա, ոչ թե իմ կամքն անելու, այլ նրա կամքը, ով ինձ ուղարկեց։ Հիսուսը այստեղ բացատրում է մեզ հավատացյալներիս մեր կյանքի ամենաէական բանը, մենք հավատում ենք Աստծուն ինչի համար, երկնքից իջած հացի համար, այսինքն Քրիստոսի համար, թե մենք հավատում ենք Աստծուն այս երկրավոր հացի համար, այս երկրավոր հացը տարբեր դրսևորումներ կարող ունենալ մեր կյանքում, եթե մենք անկեղծ քննենք ինքներս մեզ, ոչ թե ես քննեմ Լևոնի կյանքը, Լևոնը Անահիտի կյանքը, Անահիտն էլ կաթողիկոսի կյանքը, կաթողիկոսի եւ բաների, այլ ամեն մեկս քննենք այսօր մեր կյանքը, մենք կարող ենք գտնել պահեր, միգուցե այդ պահերը շատ ավելի շատ լինեն, քան թե հոգևոր պահերը, որ մենք իրոք առավոտվային ծիրիկուն մտածում ենք ոչ թե Աստծո խոսքի մասին, այլ այս ժամանակավոր մեր խնդիրների, պրոբլեմների մասին, կամ երբ որ ինչ-որ բան է առաջանում, որը մեր պլաններից մեզ շեղում է, մենք մոռանում ենք Աստծուն, հուսահատվում ենք, ընկնում ենք տարբեր տեսակի, ուրեմն, տվայտանքների մեջ եւ այլն, որովհետեւ մենք մոռանում ենք մեր կոչումը, մենք առավոտվային ծիրիկուն պետք է երկնային հացի մասին մտածենք, եւ ինչ որ անենք, պետք է պերսպեկտիվան լինի երկնայինը, պետք է պերսպեկտիվան լինի ուրեմն հավիտենական։ Սա նման է, գիտեք, Մարթայի եւ Մարիամի պատմությանը, որ Հիսուսը Մարթային ասեց, Մարթա, դու շատ-շատ բաների մասին ես հոգսանում, բայց ավելի լավ բան կա, դա Մարիամի գործն էր, որ Մարիամը նստած լսում էր Հիսուսի խոսքերը, լսում էր Հիսուսի ավետարանը, ոչ թե Մարթան վատ բան էր անում, ոչ, ուղղակի չափից դուրս էր հոգսանում, մենք էլ չափից դուրս հոգս ենք անում որպես հավատացյալներ, եւ սա նման էր նաեւ Հակոբի երկու կանանց, Ռաքելին եւ Լիային,
որ Ռաքելը շատ գեղեցիկ էր, բայց անպտուղ, իսկ Լիան տգեղ էր, բայց ահագին պտղաբ էր։ Եվ այս խորհուրդը սա է, որ եկեղեցու մեջ երկուսն էլ պետք են, այս գեղեցկությունը, ուրեմն, եւ Աստծո խոսքի այսպես մասին մտածելը եւ այլն, բայց պետք է նաեւ այս պտղաբերությունը, այսինքն այդ խոսքից մեր խոսքի մասին մտածելուց պետք է մեր գործերն էլ բխեն, շատ պտուղ պետք է մենք տանք, ինչպես Լիան շատ պտուղ բերեց, եւ Հակոբը կարծում եմ, որ սիրում էր Ռաքելին ավելի շատ, քան Ստելիային, որտեւ սիրում էր ավելի այսպես խորհրդացական կյանքը, քան թե այս այսպես գործնական կյանքը, բայց երկուսն էլ պետք են, եւ երկուսն էլ այդ Հակոբի, որ Աստծուց խնդրել էր ուտելիք, սնունդ էր խնդրել եւ հագուստ, եւ Աստված տվեց իրեն եւ սնունդ եւ հագուստ, եւ ինքը դարձրեց իրեն 12 նահապետների հայրը, որոնք պետք է Աստծո ժողովուրդը, ուրեմն, ձևավորեին, բայց ամենակարևորը ինքը դարձրեց Հիսուսի հայրը Հակոբին, նախ հայրերից մեկը, որովհետեւ Հակոբը ճիշտ էր, ուրեմն, վերաբերվում, ուրեմն, Աստծո ասասներին, թե հոգևոր, այսպես մտորումների մեջ էր, Աստծո խոսքի մասները անդադ մտածում, թե իր գործնական կյանքում, ուրեմն, ճիշտ բաներ անում։ Բայց ամեն դեպքում եկեղեցին մեզ միշտ հորդորում է, որ մենք մեր հոգևորը, թե մարմնավորի մասին չմոռանալով, մեր հոգևորը միշտ ավելի առաջի դիրք գրավի մեզ համար, եւ մենք այսպես սրա համար պետք է հոգս անենք։ Երկրորդ հատվածը, որ կարդում է եկեղեցին, նորից խիստ կապված է այս բանի հետ, սա ուրեմն Տիմոթեոսին ուղված երկրորդ թուղթն է, չէ ոչինչ, մի քիչ թող չարչարեն, ոչինչ, լավ է, Աստված հիշեցնում է, որ մենք մեր վրա շատ հույս չդնենք, մի ժամանակ իմ աչքերը շատ լավ աչքեր էին, լավ ասելով նկատի ունեմ 100% տեսողությունն էին, եւ ես սրտիս մեջ հպարտանում էի սրանով, Աստված նույնիսկ մի հատ հիվանդություն էր տվել, որ հիվանդություն ունեի, որ այդ աչքերը առաջինն էր փչանում, բայց իմ ամեն ինչը փչացել էր, բացի աչքերիցս, բժիշկը միշտ զարմանում էր, ասում էր, ես ինչ ա կատարում քո աչքերի հետ, չէր հավատում, հաղարգում էր աչքի բժիշկի մոտը, վերջ չէ, մի օր այդ աչքի բժիշկը ջղայնացավ, ասեց, էլ չգաս, քո տեսողությունը 100% է, ինչ ես գալի, վերջ չէ, գլուխներդ ինչ ցավաստեմ, ուզում եմ ասեմ, որ Աստված մեկ-մեկ այսպիսի բան անում, հիմա այսինքն որ խեղճանում եմ, լավ է, փառք Աստծո, մենք որ խեղճանում ենք, հիշում ենք ով ենք մենք, պատմում եմ, որ սրբերից մեկը բան ա եղել, իր հայրը կավագործ ա եղել, բրուտ ա եղել էլի, եւ հետո իրան բան են արել, ընտրել են ինչ-որ մեծ շրջանի եպիսկոպոս, բան, ասում է ինքը, քանի որ մեծ հնարավորություններ ուներ, արդեն եպիսկոպոս էր, բան, շատ մեծ շրջան էր եւ հարուստ շրջան էր, բան, ինքը միշտ բանը կավի ամաններից էր հաց ուտում, որ հիշի իր բանը, որտեղից է ինքը առաջացել, էլի, եթե ոնց է կոչում, հա, իր անցյալը, ինքը ով է, որպեսի չհանգարճ չհպարտանա, էլի, այդ եպիսկոպոսական այդ բանի պաշտոնի բանով, եւ այսպեսի պատմություններ շատ կան, եւ ուզում ասեմ, որ մենք պետքա միշտ, երբ որ ինչ-որ բաների ենք հասնում, ինչ-որ բաներ ենք, մենք ստվում ենք ինչ-որ մեկը, մենք պետք է հիշենք ով ենք մենք, հողու մոխիր ենք մենք, դաժե նույնիսկ հողու մոխիր էլ չենք էլի, որտեղ գիտեք ով ասեց, որ ինքը հողու մոխիր է, Աբրահամը ասեց, մենք Աբրահամի չափ չկանք, այսինքն հողու մոխիր էլ չենք էլի, մենք պետք է հիշենք սա եւ չհպարտանանք, ես այսպես լիրիկական շեղում ասենք երկրորդ ուրեմն հատվածին, Տիմոթեոս 3:1-12, ճիշտ եմ կարծում, ոնց որ թե հա։ Տիմոթեոս 3:1-12, տեսնենք Պողոս Առաքյալն ինչ ասում։ Այս էլ իմացիր, որ վերջին օրերում չար ժամանակներ պիտի գան, որովհետև մարդիկ պիտի լինեն ինքնասեր, արծաթասեր, ամբարտավան, հպարտ, հայոյիչ, ծնողներին անհնազանդ, ապերախտ, անսուրբ, առանց բնական զգացմունքի, անհաշտ, բանսարկու, անժուշկալ, դաժան, բարուն թշնամի, մատնիչ, հանդուգն, գոռոզ,
ավելի հաճույքներ սիրող կամ հեշտասեր, քան աստվածասեր։ Աստվածպաշտության կերպարանքն ունենալով, բայց դրանում եղող զորությունը ուրանալով, այդպիսիների ջետ քաշվիր, որովհետև սրանցից ոմանք, դա սա չեմ ուզում եմ բաց թողեմ հատուկ, արդ ինչպես, սա էլ եմ ուզում բաց թողեմ, և շարունակեմ այս հատվածից։ Բայց դու լրիվ տեղյակ ես իմ վարդապետությանը, վարմունքին, նպատակին, հավատին, համբերատարությանը, սիրուն, համբերությանը, հալածանքներին, չարչարանքներին, որոնք ինձ պատահեցին Անտիոքում, Իկոնիայում և Լյուստրայում, թե ինչպիսի հալածանքների տոկացի, բայց Տերը ինձ փրկեց այս բոլորից։ Այո, ովքեր ուզում են աստվածպաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսի մեջ, հալածանք պիտի կրեն։ Այս բաները, որ կարդացինք, եկեղեցու մեջ միշտ եղել են, միշտ։ Բայց այսօր շատ-շատ են շատացել, ցավոք սրտի։ Երեք մի հատ եղբայր ունենք Ամերիկայից, զանգել էր ինձ, Մարաշից էր մի ժամանակ, հետո տենց գնաց Ամերիկա, բան, երկար տարիներ առաջ, իրանունելա Վարդան։ Զանգել էր, այսպես խոսում էինք եւ այլն, ասի Վարդան, ոնց եք, ինչ կա, չկա, բան, ասեց, Վարդան ջան, այստեղի եկեղեցիները մենակ տենաս, մտնում ես մի հրաշալի, մի աներևակայելի գեղեցիկ ոճով կառուցված, մարդիկ էլ շատ էսպես հաճելի բան, ես կոմենքում, սենց ու պատմում ես, լսում եմ էլի, ասում վախ Երանի դրանց մեր դալիճը բան, ես կոմենքում, սենց մտքում ես էլի, մեկ էլ սենց համ, ասում է, բայց ասում է, գալիս են, հետդ խոսում են մի բան քեզնից, որ պոկեցին, պոկեցին, ձայնստով հաջողություն, մոռանում են քեզ ընդհանրապես, բա։ Ասում արդեն, հիմա ինքը տեղ չեմ ասում Ամերիկայում հավատացյալ չկա, ճիշտ հասկացեք, իրա պատմածն եմ ուղղակի ձեզ պատմում։ Այսինքն նայեք, մարդիկ լավ եկեղեցիներ են կառուցել, լավ այսպես վերաբերմունք ունեն, բան ունեն, բայց ինչ ա նպատակը, մի բան պոկելը, այն չէր, որ Հիսուսի հետևից շարժվում էին մարդիկ, որ մի բան պոկեն, մարմնավոր ինչ-որ սնունդ պոկեն և այլը։ Եվ տեսնում ենք, որ այսպես աստվածպաշտությունը վերջի ժամանակներում մարդիկ շահավաճառություն պիտի փոխեն, շահավաճառությունը պիտի փոխեն, որը խիստ հանդիմանում է Պողոս առաքյալը Տիմոթեոսի իրանամակում։ Չնայած ինքը նաև ասում է, որ եթե ճիշտ մենք ճիշտ դիրք գրավենք Աստծո մեջ, իրոք Աստծուն պաշտելը մեծ շահավաճառություն է, որտեղ մենք ոչինչ չենք բերել այս երկիր և հայտնի է, որ ոչինչ չենք տանելու հետներս, բայց մեզ Աստված հավիտենական կյանք է տալիս, այսինքն Աստծուն պաշտելը ճշմարտապես Քրիստոսի աշակերտ դինելը մեծ շահ է մեզ համար, շատ մեծ շահ, որտեղ ինչ որ ով ինչ ունի և չունի, պետք է կորցնի, իսկ մենք, որոնք Աստծուն են հետևում, և մենք պիտի հավիտենական կյանքը ժառանգենք, և ի վերջո, ով որ Աստծուն ունի, ամեն ինչ ունի, իսկ ով որ Աստծուն չունի, ինչ էլ որ ունի, ոչինչ էլ չունի, ինչ էլ որ ունենա, որովհետև այդ ամեն ինչը, ուրեմն, կորստյան է մատնվելու։ Ահա կարդում ենք այս վերջի ժամանակ, հա, հետո այդ Վարդանը ասում էր, հետաքրքիր էր, որ ասեց բանը, մենք ձեր քարոզները նայում ենք, բան եղբայրակցության, ասում էր, քո քարոզները, բան, ասեց, վերջը տենց շուտտես խոսում էր, բան, որտեղ իմ քարոզից ինչ-որ բան ասեց, խոսեցին, ասի Վարդան նայում ենք, ասեց, հա, բան չենք անում, բան, ասի, յա, հալադես, պաստորեն նայում են, էլի, ես որ բան են անում, զապիս են անում, պաստորեն մարդիկ նայում են, վատ չի, որ գոնե մեր եղբայրակցության քարոզները մարդիկ տեսնեն և իրենց կյանքերը հավասարակշռվի մեր եկեղեցու վարդապետությամբ և դավանանքով, որովհետև շատ-շատ խոսքեր կան այսօր, շատ քարոզներ կան, մարդիկ լսում են, շփոթվում են, մտածելակերպը փոխվում է, բան, բայց պետք է ուրեմն ճշմարտությանը ամուր բռնենք և ճշմարտությամբ հետևենք։ Ահա տեսնում ենք ինչ ասում Պողոս առաքյալը Տիմոթեոսին, ասում է, ահա վերջի ժամանակները այսպես պետք է լինեն մարդիկ, ինչպիսին։ Ինքն ասեր, մարդիկ պետք է լինեն էգոիստ, այսինքն, ինքնասերը նշանակում է էգոիստ, այսինքն Աստծուն պետք է պաշտեն, Աստծուն պետք է հետևեն, ինչ է մեսի ասում Աստծուն հետևեն, Աստծուն պաշտեն, որտեվ այս բոլոր ծուցակից հետո, այս սարսափելի ծուցակից հետո ասում է, իրենք Աստվածպաշտություն պիտի ունենան, ճիշտ է, կերպարանք պիտի լինի, բայց Աստվածպաշտ, այսինքն այսանք Աստվածապաշտ մարդկանց մասին է խոսում, եկեղեցու հավատացյալների մասին է խոսում, էգոիստ պիտի լինեն եկեղեցու հավատացյալները, նորից եմ ասում,
Արարատյան թեմի առաջնորդի մասին, կաթողիկոսի մասին խնդրեմ մի մտածեք, Համլետի ջեմայի մասին մի մտածեք, Վարդանի բանի մասին մի մտածեք, ամեն մեկս մտածենք, արդյոք ես էգոիստ եմ, թե չէ։ Ես էլ իմ վրա կմտածեմ, էլի կգնամ տունը, մտածում եմ էլ, այսօր որ կարդում էի, մտածում էի, դրա համար սենց արխային խոսում էր։ Այսինքն ես Աստծուն ինչ եմ հետևում, այդ մարդկանց նման, որ հրաշքային տեսե, հացեին ուզում, թե Աստծուն հետևում եմ, որտև դայա ճշմարիտը, դայա բարին Աստծո աշկերին։ Արծաթասեր, փողասեր էլի, նորից խնդրում եմ բոլորս ամեն մեկս մտածենք, արդյոք ես փողն եմ ավելի մեզ տեղ տալիս, թե Աստծուն, սա շատ կարևոր հարցա, գիտեք, որովհետև Հիսուսը փողը համեմատում է մեկ ուրիշ Աստծո հետ, ասում է չես կարող ծառայել հարստությանը, մամունային և Աստծուն, չես կարող ծառայել, այսինքն ինքը համեմատում է ճշմարիտ Աստծո հետ փողին, այսինքն մարդը, երբ որ սկսում է փողին ծառայել, արծաթասեր է լինում, ինքը ուրանում է Աստծուն, և իր ամբողջ պաշտամունքը Աստծո հանդեպ ընդամենը աստվածպաշտության կերպարանք է դառնում, էգոիզմն էլ է տենց, մարդը ինքը իրան է սիրում, այնքան է սիրում, որ սիրում է, որ եկեղեցում իրան պատվեն, մեծարեն և այլն, և ես աստվածպաշտությունը, որ ինքը եկեղեցի է գալիս, կեղծ աստվածպաշտությունը, ինքը իրան է սիրում, ինքը էգոիստ է, ինքը փող է սիրում, ինքը ասելով ամեն մեկս մտածում ենք մեր մասին։ Ամբարտավան լկտի, այսինքն լպիրշ, շատ իրան վատ պահող, ոնց է ամբարտավանություն, այսեք էստեղ կայնել են բան, գլուխս կախա, սենց խոսում են բան, սա չի ամբարտավանություն, գիտես շկարամ շատ խոնար եմ, բայց որ ինձի մեկը միատ նկատողություն անում կամ բան անում, ես գնում ասում, այլ այս էր մնում պակաս էր ջութակար անայիտը, պտի մաթեմատիկոսին բան սովորասնի, սա ամբարտավանություն, սա է ամբարտավանություն, և ես չեմ համաչում այս բանը, այս իմ հպարտությունը ցուցադրել, այս սա է ամբարտավանություն, ոչ միայն այնտենց մտածում, այլև Լևոնին կանչում, ասում, այս ջութակարը, որ երկու թիվ չի կարող իրար գումարի հանի, այն որ ինձի սեզ բան էր ասում, ես համոզվեմ, որ ես ավելի բան եմ, էլի, համ ինձի կբարձրացնեմ, համ էլ Անահիտին կցեմ, հա Անահիտ, ասում ահա, հպարտ, հպարտությունն էլ շատ վտանգավոր բան է, սա մեղքերի հիմքն է, հիմքերի հիմքն է մեղքերի, որտև Սատանան առաջի մեղքը, որ գործվեց սա հպարտությունն էր, և գիտենք, որ այդ հպարտությունից են ծնվում մնացած բոլոր մեղքերը, դրա համար 7 մահացու մեղքերի ամենաառաջինը գրված է հպարտություն, եթե հանգարճ հպարտության նշուլներ ենք տեսնում մեր սրտում, պետք է արմատախիլ անենք, թե չէ կարող է մեծանան, բաոբաբ դառնան, ոնց որ Սենտ Էգզուպերին բանի մեջ փոքրիկ իշխանի մեջ ասում ասում է, եթե արմատները չանես, դո բաոբաբ են դառնում և ոչնչացնում են ամբողջ բանը, պետք է արմատախիլ անել, հայոյիչ, հայոյանքը մենակ սեռական հայոյանք մի հասկացեք, սրա մասին չի ստեղ խոսում, այլ մարդկանց անպատվելը, ապուշ ասելը, հիմար ասելը, և սա է հայությունը, թե չէ մենք հայոյանք լսում ենք, մտածում ենք սեռական հայոյանք, ոչ, դրա մասին չեն էլ խոսում, ծնողներին անհնազանդ, ես մեր երեխեքից գիտեմ էսի, ապերախտ, դուք չգիտեմ ձեր երեխեքին, դուք դատեք, անսուրբ, ապերախտ, այսինքն մարդուն լավություն ես արե, աշկերը տանում, սա սովորական բանա, բոլոր ժամանակներում եղելա, հիմա ավելի ցայտ ունա, ինչի համար, որտեղ մարդը հպարտ ամբարտավան է, ասում է, բա ինչ պետք է անեին, դեր ունում պակաս իմ նման հանճարին սենց բաներ չանեին, դրա համար ապերախտ են լինում, անսուրբ, առանց բնական զգացմունքի, անհաշտ, բանսարկու, անժուշկալ, դաժան, բարուն թշնամիչ, չեմ ուզում շատ խորանան, որտև ժամանակը վերջանում է, բարուն թշնամիչ, մարդիկ, ես այն օրը հետ էի մտածում, ճիշտ ասած, այս մի 10 օր առաջ, 5 օր առաջ, որոշ մարդկանց էի լսում, ոնց ասեմ, որ ճիշտ հասկացվեմ, ես ես իշխանությունների երկրպագուն չեմ, ես Աստծուն եմ պաշտում, բայց մարդիկ ինչ-որ լավ բան արել են, չէ, կատաղել են այն մարդ,
մի խոսում են, ասում լավ, ես մեր ազգի նման սենց ասկա, մի գուցե կա, ես չեմ ճանաչում, որ լավ բան անեն, մարդիկ կատաղեն, վատացեն են սա։ Ինչի, այլա ինչ եք ուզում, այմ մարդ, ուր էիք են ժամանակ, որ մարդ էին ուտում, այդ քիչ էիք խոսում, են վաղ որտե վատ էր, լավ էին իրանք իրան զգում, հիմա լավա, չեմ ասում կատարյալա, բայց ինչ-որ լավ բաներ կա, մարդիկ վատացել են, սա գիտեք ինչ, սա բարին չսիրելնա, մենք չենք սիրում բարին, մենք վատ բաներ ենք սիրում, դրա համար վատ բաների համար ուրախանում ենք, իսկ լավ բաների համար կատաղում ենք, եւ շատ հավատացյալներ են էս կատաղության մեջ ընկել, որը շատ ցավալի է, բարին չսիրելը, Աստծուն չենք սիրում եւ ամեն բարի բան մենք չենք սիրում, մինչդեռ մենք գիտենք, որ մենք լավին լավ պիտի ասենք, վատին վատ, Եսայի Մարգարեն, ահա երևի, մեր վերջը Մարգարեններից մեկ ասում է, վայ ձեզ, որովհետև բարին չար եք ասում և չարում բարի եք ասում, վայ է ասում այսպեսի մարդկանց։ Մատնիչ, նա մեկ է եկել, այդ սիրտը բացել այմ առաջ, մի հատ բան ասում, ինչ է մատնությունը գիտեք, սա է, որ գնամ սաղին պատմեմ, մեր երկու օրից իրան կան պատմեն իր պատմությունները, բայց այստեղ այս կոնտեքստում մատնի չնայվեն էր, որ մարդիկ գնում են և ասում էին այսի հավատացյալ այսի բանա, բռնում էին մարդկանց, և այսպես շատ հաճախ այս ամբարտավան արծաթասեր հավատացյալները իրանց եղբայր քույրերի վրա փող էին աշխատում, և այսպես ասում է, որ վերջի ժամանակները նույն բաները պետք է լինեն, երբ որ հալածանքներ սկսի, Աստված չանի, որ սկսի, երբ որ հալածանքներ սկսի եկեղեցու մեջ, մեր մեջից դուրս կգան կերևա իսկական հավատացյալները, ովքեր են, մատնիչները, փող աշխատողները, բաները, ովքեր են, միշտ այսպես է, բաների ժամանակ, խաղաղության ժամանակ չի երևում, իսկ փոթորիկների, նեղությունների ժամանակ երևում է, հանդուգն, գոռոզ, ավելի հեշտասեր, հաճույքներ սիրող, քան աստվածասեր, աստվածպաշտության կերպարանքը ունենալով, որն է աստվածպաշտության կերպարանքը, սա այն սովորություններն են, բարեպաշտական սովորություններն են, որ եկեղեցու մեջ կան, տարբեր եկեղեցիներ տարբեր բարեպաշտական սովորություններ ունեն, հագուստի ձև, մազի հարդարման ձև, ձեռքերը պահելու ձև և այլն, որոնք ինքնին ոչ մի վատ բան չկա սրանց մեջ, սրանք բարեպաշտական սովորություններ են, բայց մարդիկ ընտրում են այս ձևը, այսպես սս կաղապարը հագնում են, ճիշտ դեմք են ընդունում, ճիշտ ձեռքերի դիրք են ընդունում, ճիշտ մազի ձև են ընդունում, բոլորին խաբեցին և բավարարվում են սրանով, բայց Աստված, ինչպես գիտենք, մեր սրտերին է նայում, Աստված պաշտության կերպարանք, ուրեմն ես բոլոր մարդիկ, այսպիսի մարդիկ, որոնց մասին խոսում է Պողոս Առաքյալը, բոլորը Աստված պաշտության կերպարանք ունեին, բայց Աստծո զորությունը ուրացել են, և ինչ ասում Տիմոթեոսին Պողոս Առաքյալը, այդպիսիններից հեռու մնա, այդպիսիններից ետ քաշվիր, այսօր ես ձեզ կարող եմ ասել 100%, որ այսպիսիների ետ չեն քաշում, ընդհակառակ այսպիսիների կողքերն են խմբվում մարդիկ, որտեղ լսում են ինչ որ ուզում են լսեն, ստանում են ինչ որ ուզում են ստանան, և այսօր սերը եկեղեցու մեջ փոխվել է կեղծավորության, և կեղծավորները շատ հեշտ առաջ են գնում, բայց դու լրիվ տեղյակ ես իմ վարդապետությանը, մենք բոլորս տեղյակ ենք առաքելական վարդապետությանը, եթե տեղյակ չենք, կարող ենք տեղյակ լինել, փառք Աստծո, մենք մեր վարդապետությունը եկեղեցին երբեք չի թաքցնում, վարմունքին, մենք պետք է բոլորս այս առաքելական վարմունքին, դրա համար ենք սրբերի կյանքից պատմում, դրա համար ենք օրինակներ բերում, որպեսզի այս առաքելական վարմունքը ունենանք, նպատակին, հավատին, համբերատարությանը, սիրուն, համբերությանը, հալածանքների, չարչարանքներին, որոնք ինձ պատահեցին Իկոնիայում, Անտիոքում, Լյուստրայում, թե ինչպիսի հալածանքների տոկացի, բայց տերը ինձ փրկեց այդ բաներից, ինչ էր Պողոս Առաքյալ ես հալածանքների ենթարկվում, ինչ էր, ուր իր քաղաքների աննատալի, մեծ քաղաքների, Անտիոքը, Լյուստրան և այլը, ինչ էր հալածանքների բանանում, և ինք հալածանքները, եթե հիշում եք, ասում է հալածանքներ հեթանոսներից, հալածանքներ բաներից,
հրեաներից, հալածանքներ նաև եկեղեցու մեջ, սուրբ եղբայրներից, ամենտեղ հալածանքներ էր, ինչի, որտեղ Պողոս առաքյալը, այսինչ ցուցակոր ասում է, այսպեսի չէր ինքը, ինքը արդար էր, ազնիվ էր, հետևում էր Քրիստոսին, ճշմարտություն էր սիրում, բարին էր սիրում, ճիշտ էր սիրում, եւ ինքը ուր գնում էր ավետարաններ քարոզում, իրավ շահը չէր փնտրում, Քրիստոսի շահը էր փնտրում, դրա համար հալածում էր թե դրսում, թե ներսում. Եվ կարծում եմ մի շատ կարևոր նյութ, որի մասին մենք մոռանում ենք, շատ հաճախ ենք մոռանում կամ ինչպես ժողովուրդն ասում, կցմենք ականջի հետև, բայց ովքեր ուզում են Աստված պաշտությամբ ապրել, Քրիստոս Հիսուսի մեջ հալածանք պիտի կրեն, այն մարդիկ, որոնք հետևում էին Հիսուսին, ինչի համար էին հետևում, մարմնական օգուտի, մարմնական հաճույքի համար, Հիսուսը ինչ ասում, Պողոս առաքյալի բերանից Սուրբ Հոգին մեզ ասում է, ովքեր որ ուզում են Հիսուսին հետևեն, հալածանք պիտի կրեն, եկեք ընտրություն կատարենք, մենք Աստված մեզ չի խափում, Աստված հեքիաթներ չի պատմում, ասում է, որ քանի որ դուք Հիսուսին եք հետևելու, պիտի հալածանք կրեք, ինչպես Պողոս առաքյալն էր գրում, այդ հալածանքները տարբեր են իհարկե, ամեն մեկիս թուլությունը գիտի Տեր Աստվածը, ամեն մեկիս այնքան է տալիս, որ կարողանանք տանել, Պողոս առաքյալի նման հավատի հսկաներին մեծ հալածանքներ էր տալի, Լուսավորչի նման այսպես հավատի հայրերին մեծ հալածանքներ էր տալի, մեր նման հավատացյալներին փոքրիկ հալածանքներ էր տալիս, որ այդ հալածանքների տակ չկորենք, չոչնչանանք, բայց եթե ուզում ենք Հիսուսին հետևենք, ոչ մի մարմնական բան, ոչ միայն չպտի սպասենք, Աստված կարատա, բայց մենք չպտի սպասենք, այլ մենք պետք է սպասենք հալածանքների եւ նեղությունների, էսա Աստծո խոսքը, էսա ավետարանը, ուզում ես ընդունի, ուզում ես մերժի, բայց սա է ավետարանը, այսպես է ասում Պողոս առաքյալը կամ ավելի շուտ Սուրբ Հոգին Պողոս առաքյալի միջոցով. Այո, ովքեր ուզում են Աստված պաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսի մեջ, հալածանք պիտի կրեն. Անցյալ անգամ մենք խոսում էինք խաչից եւ խաչի կենտրոնական դիրքից, չէ՞, եկեղեցու մեջ եւ այլ հավատացյալի կյանքում, այս նույն բանն է, խաչը նշանակում է տառապանք, հալածանք, ուրացում եւ այլն եւ այլն, բայց մենք գիտենք, որ մեր Աստվածը մեզ խոստումներ ա տվել եւ մենք հավատում ենք այդ խոստումներին, երեք խոսում էինք էլի երիտասարդացում, հեսա վերջացնում եմ, սերի քույրերս, եղբայրներս, եւ ասում էինք, որ տեսեք, Աստված ինչ որ խոստումներ ա տվել այս երկրավոր կյանքում, չէ՞, եւ այդ խոստումները կատարվում են, օրինակ ասում ա, որ հավատացյալ պետք է լինես, հալածանք պիտի կրես, չէ՞, օրինակ ասում ա, որ այսպես անես, այսպես կլինի, հիմա չեմ հիշում, երեք ինչ էին խոսում, բայց մի քանի բան հիշեցինք, որ Աստված ասել ա եւ եղել ա, ինչի՞ ա սա ասում, ինչի՞ ա այսպես, որպեսզի մենք տեսնենք մեր անձնական կյանքում փորձառություն ունենանք, մեր փորձով իմանանք, որ Աստծո խոսքը ճշմարիտ ա, չի շեղվում, եւ հավատանք ավելի կարևոր խոստումին, հավիտենական կյանքին, այսինքն այս բոլոր խոստումները, որ կատարվում ա երկրի վրա, ինչ որ Աստված ասել ա եւ կատարվում ա, մենք հավատալու ենք, մենք սա մեզ մեծ այսպես հիմք ա տալիս, բազիս ա տալիս, որպեսզի մենք հավատանք ամենակարևոր խոստումին, հավիտենական կյանք մեզ շնորհելուն, եւ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը թող մեր բոլորի հետ լինի հավիտյանս հավիտենից, ամեն։